Փաշինյանը գրեթե ամեն օր Facebook-ով ձեռքով սրտիկ է ցույց տալիս։ Դուք դա ձեզ վերագրում եք եւ որքանով է լուրջ երկրի ղեկավարի նման բաներ անելը։ Լուրջ չէ։ Ես չէի ուզի, որ իմ երկրի ղեկավարը ամեն առավոտ սրտիկներ ցույց տա։ Ես ավելի լավ կլիներ, որ մեր երկրի ղեկավարը ամեն առավոտ ժողովրդին ներշնչեր վստահություն, որ մենք ապրելու ենք ազատ սահմաններում, մենք ապրելու ենք խաղաղ, մենք ապրելու ենք անվտանգ եւ չի լինելու այն պատերազմները, ինչ եղան Փաշինյանի օրոք։ Այդ ցինիկությունը, երկրի ղեկավարը շատ պետք է լինի լուրջ, վերին աստիճանի, որ մարդիկ էլ իրենց առնվազն եթե չկա մեկն ու մեկը իրանից մի քիչ օրինակ վերցնի, որ ասի ղեկավար ունենք։ Այն ղեկավար չի։ Այն որ ղեկավար լիներ, այս օրինակ տիկնոջ հետ է բաժանում, միանում, չգիտենք ինչ էր ստեղծում։ Այն ինչ մարդ։ Ոչ, հոգեկան հիվանդի տպավորություն ավելի շատ ա թողում, քան երկրի վարչապետի։ Մանավանդ իր այն Չերչիլի ցիլինդրը։ Ոչ մի անգամ, ոչ մի լուրջ բան այդտեղ չկա։ Դա գեղեցիկ չի։ Ամբողջ աշխարհում կան ղեկավարներ։ Տեսել եք ինչ որ մեկին այդպես մի թեթևություն ցույց տա։ Մարդը պիտի մի քիչ իրան գեղեցիկ պահի։ Վերջը վերջու երկրի ղեկավար ես։ Սիրուն չի։ Սրտիկը թող տանի իր ԿՊ-ին ցույց տա։ Ես ոչ մի բանի չեմ հավատա դրան։ Չէ, դեմ եմ դրան։ Դրան դեմ եմ։ Ինչի՞։ Ես իմ սիրահարված մարդն ա սրտիկ ցույց տամ, ինչ սրտիկ պիտի ցույց տա։ Դա չեմ ուզում։ Ինչ։ Ինչ չեմ ուզում։ Ամեն մեկս յուրահատուկ անձ է, ինքը ոնց ուզում է թող պահի, բայց ոնց որ ասենք ինքը ներկայացնում է, ասենք հայ տեսակը, ну, тем более, ասենք դու երկրի վարչապետ ես։ Չգիտեմ, ես ավելի ծանրակշռված մարդ, ավելի ոնց ասեմ, չեմ ընդունում։ Դե իրա ինքը կիմանա, լուրջ ա, թե լուրջ չի։ Ուղղակի այդ ձև ա, էլի։ Ես տենց կանեմ, ժողովրդին կպահեմ, դե պահե։ Տեսա քանի տարի ինքն ա վարչապետ, դե դու պահեր։